Ինչ ապակիներ են կոտրվել, ինչ դռներ։ Անձամբ գնացեք տեսեք։ Անձամբ գնացեք տեսեք։ Անձամբ գնացեք տեսեք։ Բակը Ղուկասյանը ասել էր, որ հրապարակել, որտեղ լսվում է հենց այդ կաշառքի։ Ես չգիտեմ, սուտ է։ Սուտ է, սուտ է, սուտ է, ոչ բան չկա, սուտ է։ Այսինքն Վարդան Ղուկասյանը չէ այդտեղ, որ մասն է սուտ։ Չեմ լսել ձայնագրությունը։ Իրեն կաբինետում, որ մասում որն է, իրեն կաբինետում։ Ես չգիտեմ, սուտ է։ Դուք հավատում եք։ Այս երկրին հավատում եք։ Մի բան ասեմ, եթե այս երկրի բանին հավատում եք, ինչ է լինելու, ուրեմն ձայնագրությունն էլ է, սաղ սուտ է։ Ինչն է ճիշտ որ։ Ինչն է ճիշտ։ Ինչն է ճիշտ։ Եթե ինչ որ ճիշտ բան կա, ուրեմն ճիշտ է։ Այս երկիրը ամբողջը բլեֆի վրա է, աճպարարության վրա է։ Այս է երկրի վիճակը, վերջ։ Աճպարարություն, բլեֆ։ Այն Հակոբ Հակոբյանը կար ֆոկուսնիկ, հետո այն մյուսներն են հոպլա, հոպլա։ Ժողովրդին խաբում են, մինչև հիմա խաբում են։ Մարդու աչքերը չի կարող հավատալ։ Այստեղ ցույց է տալիս քեզ, այստեղ հանում ես գրբանից, դնում ես գրբանը, խաբում են ժողովրդին։ Փոխքաղաքապետ Առաքելյանը հայտնեց, որ շարժվում են դեպի Երևան եւ Այո, այո։ Այդտեղ դուք էլ եք գնում։ Անպայման բոլորս գնանք։ Քաղաքացիք մենք Գյումրու քաղաքի ցավը տանենք։ Բոլոր քաղաքացիները հասցրեք հավաքարարից մինչև վերև։ Հավաքարարներին հարցրեք ոնց են լինել, ոնց են լինել, ոնց են պաշտպանում։ Ան քաղաքացի հարցրա։ Սովորական քաղաքացի հարցրեք։ Փոխքաղաքապետն ասաց գործադուլ։ Ինչու գործադուլ անեն, գործի գործադուլ։ Փոխքաղաքապետը հայտարարել։ Ես չգիտեմ, քո ինչ է հայտարարել փոխքաղաքապետը, բայց ինչ որ լինելու կլինի։ Դուք ներսում էիք, ինչ էին անում իրավապահները այդքան երկար։ Իրավապահները ուզում էին Վարդան Ղուկասյանին տանել, ժողովրդի ցավը տանեմ, Գյումրվա ժողովուրդը չէր թույլ տալիս։ Ասում են մենք ենք ընտրել։ Վարդան Ղուկասյանը ասում էր, թողեք ինձ տանեն, կգնամ, ամեն ինչ լավ կլինի։ Ժողովուրդը ասում են ոչ, մենք ենք քեզ ընտրել, պարոն քաղաքապետ, մենք ենք ձեզ սիրում, չեք տանում։ Բա ինչպես տարան։ Թե այդ ներքևից վրացերին ժողովրդին։ Նկատեցինք, որ ապակի կոտրվեց։ Այո, այո, գնացեք տեսեք, ես չգիտեմ։ Ես չգիտեմ, ներքևը հասցրեք, այնտեղ կգիտենա։